Հրապարակն այսօր այցելել էր Արարատի մարզի Դարակերտ գյուղում բնակվող կորոնավիրուսից արդեն իսկ բուժված անձանցից մեկի առանձնատուն։ Մեզեծրույցում վարակվածի հայրը պատմեց, որ սկզբում իրենց 21 օր մեկուսացրել են ծաղկաձորի հյուրանոցներից մեկում, ինչից հետո հանձնած թեստերի արդյունքները բացասական են եղել։ Վարակվածի հոր խոսքով բուժաշխատողներից նրանց վերաբերմունքից սննդի որակից գոհ են եղել։ Մեկուսացված են եղել 9 հոգի, 9 հոգի։ Շատ մակարդակով մարդիկ սպասարկել են մեզի, բժիշկները շատ հոգատար, ինչ ուզես, ինչ ասեր, մարդիկ մի խոսքով շատ լավ։ Երկու շաբթի օրը գնացել եմ աշխատանքի տեղ, վերադարձել եմ, ջերմություն ունեի 71, 72, ամսի 16-ին շտապ օգնություն ենք զանգահարել, եկել այն Սարելա Նորքի ինֆեկցիոն հիվանդանոց, ընդեղելի ջերմել եմ, ամսի թեստ եմ հանձնել, ամսի 17-ին եկել է պատասխանս, դրական է եկել, բացասական է եկել պատասխանս, եւ ինձ բանն արել, ընդեղ երկու օր մնացել եմ Նորքի ինֆեկցիոն հիվանդանոցում, բայց այդ ընթացքում չեմ ունեցել ոչ մի գանգատ, ինձ բուժում չեն արել, ընդեղից տեղափոխել են, ովքեր որ բուժում բան չեն ստանում, միաս տեղափոխում էին Ավանի հոսպիտալական ոստիկանական շենքը, հիվանդանոցը, որ կա հոսպիտալը, ընդեղ եմ մնացել ու թեստ եմ էլի հանձնել երկու անգամ, ու վերադարձել եմ տուն, եկել եմ տուն ամսի 6-ին։ Մենք մեկուսացված ենք եղել ծաղկաձորում 9 հոգով ամբողջ ընտանիքով։ Շատ շնորհակալ ենք գրողների տուն ծաղկաձոր հյուրանոցին, նրանց հոգատար վերաբերմունքի համար հոգաչափ շնորհակալություն ենք հայտնում։